Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանի գլխավորությամբ մարտի 10-ին տեղի է ունեցել ներքին գործերի նախարարին կից հասարակական խորհրդի անդրանիկ նիստը։ Նախարարը խորհրդի կազմում ընդգրկվելու կապակցությամբ շնորհավորել է ներկաներին, ընդգծելով, որ նրանց փորձառությունը թույլ կտա համատեղ քննարկումների միջոցով նախանշել լուծումներ, որոնք կնպաստեն նախարարության որդեգրած քաղաքականության արդյունավետ իրականացմանը։ Արփինե Սարգսյանը ներկայացրել է 2025 թվականին ներքին գործերի նախարարության ռազմավարական միջոցառումների կատարման առաջընթացը։ Անդրադառնալով նախարարության, նախարարության ենթակա մարմինների, ոստիկանության, փրկարար ծառայության և միգրացիայի և քաղաքացիության ծառայության ոլորտներում գրանցված արդյունքներին, ՀՀ-ԵՄ վիզաների ազատականացման գործընթացին, որտեղ ՆԳՆ-ն համակարգող դեր ունի։ Նախարարն առանձին անդրադարձ է կատարել հանցավորության դեմ պայքարին, փաստելով, որ 2025 թվականին հանցագործությունների թիվը նվազել է 3,2%-ով։ Շեշտադրվել է հանցավոր վարքագծին նպաստող քրեական ենթամշակույթի դեմ հանրային միասնական մերժողական վերաբերմունքի ձևավորման կարևորությունը։ Նիստի ընթացքում քննարկվել է ՆԳՆ համակարգի ծառայողների հաղորդակցության կարողությունների լավարկման, մասնագիտական վերապատրաստումների, կոնկրետ հանցագործությունների, ընտանեկան բռնության դեմ պայքարի, հանրային իրազեկման միջոցառումների վերաբերյալ հարցեր։ Ծավալվել է ակտիվ քննարկում։